înțeleg. Եթե դեպի սեկելեքսը Ara, եթե չենք ուզում անմեղ մարդիկ զոհվեն, ձեզ ամեն պահին, տեսում եք? Հրասան, Մերի մերն ա ուղարկել արա, մտնում էր ապոյցիայի մոտ, ու պարզ ա ինչի համար. Ապեր Քոշեֆի անհաջողություններին, գաղտնիքը գիտես ինչի մեջ, հա? Լիաշխատողներին Որս վրա կարակով դու ես արել արել Արես դա ունեցի ժմարդ խպող Արեսը քովորակ փորձենք ընկերներին դուր կգա Իրան բաս թող Ինձ վերցրու Սիմպաթիա սրան ա բռնել Տղեկ իմ համար մի արա կստացեք Մեր աղբերի այդքանը վատ տղա չի Արա սուս մեն այվի կա խոսոս Հանգիստ արա Մոտիկ չկա շրակի լուխը կծխել
Elena քեզ ես վիճակին հասցրել։ Խոստացա որ կզանգի, բայց ոչ զանգեց, ոչ էլ հանդիպման մասին ինչ-որ խոսք ասաց։ Սպասի, Էլենի լրությունը քեզ մի վերագրի, մենք երկուսս էլ գիտենք, թե ինչի չի զանգում, մի մոռացի այդ մարդու կյանքին դեռ վտանգ է սպառնում։ Այդ մարդը մահանում է ու ինձ հետ ոչ մի բան չի կատարվում, անտարբերություն է իջել վրաս։ Էլենի հետ լեզուկը գտնեք։ Միջալց մոռացա ասեմ, ես ուսում մի աղջիկ հետ եմ ծանոթացել, որը ահավոր ձև նման էր Էլենին։ Հա ինչ անենք, նման մարդ այնքան կա։ Չէ, շատ նման էր, պապ, դու էլ որ տեսնեիր, մի անգամից այդ բանը կասեիր, բացի արտաքինից նաև այդ լավ աուրայով, շատ դրական մարդ էր։ Միայն տեսել ես, թե նաև ծանոթացել ես հետ։ Ծանոթացել եմ, բինանա ծանոթացրել։ Այն քեզ բան, խենթամ… Ելու փոխարեն պետք է մի անգամից մեզ զանգեիք։ Մենք հիվանդանոցից շատ ուշ ենք հարձանք ստացել։ Մենք մենակ մտածում ենք դրան հասնելու ու Ստյոպին դրա ձեռից վերցնելու մասին։ Ես մենակ մի բան գիտեմ, որ այդ ոչխարին պետք չկորցնենք, որ պետք դրան հասնենք։ Բայց կարենք Ստյոպին կորցնենք, թե չէ լսեցիր որ կրակեց։ Ձեր յուրաքանչյուր քայլ կարող էր ճակատագրական լինել Ստյոպայի համար։ Բայց հիմա Ստյոպի կյանքը վտանգված է։ Քաղաքում արդեն փնտրում են ձեր ասած մեքենան։ Կանենք ամեն ինչ Ստյոպային արագ ու անվնաս գտնելու համար։ Բայց հարց հիմա այն է, թե նրա ինչին է պետք Ստյոպան։ Հիվանդանոցից դուրս գալը պետք եկավ, ճանապարհին հետևում էինք, չէր կարա բաց թողներ։ Բայց հիմա պիտի որ արդեն ազատ լիներ Ստյոպը, պիտի որ զանգած լիներ։ Հնարավոր է գումար պահանջի Ստյոպայի կյանքի դիմաց։ Եթե հիվանդանոց մուտքը գործել Ալբերտին վնասելու ու դա նրան չի հաջողվել, պետք է ենթադրել, որ աշխատանքի համար նախատեսված գումարը նրան չի հասնի։ Ինքն էլ չի ցանկանա դատարկաձեռ մնալ։ Վալավ, հիմա ինչ անենք, Սակոյանին խաբարանենք, թե չէ։ Դեռ չէ, խոսքը նրա որդու մասին է, խուճապի կմատնվի ու կխանգարի մեր աշխատանքներին, ցանկանալով ավելի շուտ մեզանից որդուն հասնել։ Բայց չասելն էլ ճիշտ չի։ Մի հատ նորից հանգիստ ներկայացրուն, ինչ եք տեսել դու Ստյոպան։ Նա ինչ ասեմ, արդեն պատմել ենք, ես հեռախոսով եմ խոսում, Ստյոպը գնաց ու դրանից մի քանի րոպե հետո տեսա ոնց այդ անասունը վազում Ստյոպն է հետևից, ու դրանից հետո արդեն ոնց գիտեք, ուրիշ նոր բան չկա։ Նա կասկած չկա, եթե Բելայի շունն էր, եկել էր տիրոջ ցանկությունն իրականացներ։ Գոր ոս կյանքն ամեն առումով վտանգված է։ Գոր, Ալբերտի մոտ խիստ հսկողություն եմ նշանակել։ Ան որոշել ես ինձ փագի դակվես։ Սրանից հետո որ խոսալու կլես, ինձ հարցրակ, թողեմ խոսաս, թե չէ։ Սատ կստելու եմ քեզ, արա։ Հա, արա, տեղը հարմար, հա։ Օծուր չի։
Հանիսնա, ինչի մեր երջանիքն ինձ չի երջանկացնում։ Սպասում ես, որ կգա, ու կասի տիրուհի, պատվերդ կատարվածը, հա? Դու զանգիր։ Ոչ մի դեպքում։ Զանգիր, նրա հաղորդած լուրն ինձ ձեր տված դեղերից արագ կոգնի։ Ես մորթասպան չեմ, ինձ մի խառնեք։ Զանգիր երջանիկին, դուր ես կ... Ինչ ես ինձ տեղ պահում, հիվանդանոցից դուրս գալեր, պետ դուրս է կար։ Պլանները սա խառնեցիր, գործը սե չարիր, հիմա դու պտի պատասխանտար, ճարմ են դու ես քաշել։ Գործը թա, մարցպանելը կգործնա։ Չէ, բայց որ մեջ է լավ փող ալում, խի չանը որ, ես չանեմ ուրիշը պտի անի։ Ալո, չէ, հարմարա խոսամ։ Արեցիր, ինչ պետք անեիր։ Չէ, չստացվեց, խանգարեցին։ Շեֆը դա։ Հիմար, դու ընդհանրապես ինչ ես կարողանում անել։ Ես շատ մեծ պրոբլեմների մեջ եմ։ Զալոժնիկով եմ հիվանդանոցից դուրս եկել։ Բավական չի, ասածը չես արել, քեզ էլ մատնել ես, դատարկագլուխ։ Բելա, շունչ քաշիր, քեզ հուզվել չի կարելի։ Դու ազատված ես աշխատանքից, ինձնից դու գրոշ չես տանա, եթե բռնեն էլ, դու ինչ չես ճանաչում, տխմար։ Թե արդեն անունս ես տվել, հա? Առանց տալու էլ բոլորը հասկացել են, որ դուք եք պատվիրատուն։ Անճարակ։ Չի սպանել։ Բելա, կվատանաս, մոռացիր նրան էլ, այդ մարդուն էլ։ Ես ոչինչ կարողացա անել աղջկաս համար։ Բելա։ Բելա, ծյոցան ջղայնացա, որ տնային աշխատանքը չես կատարել։ Արա, լեզուտ կարշ բայի, որ աներո չտ փոխարեն, կվարցրը չտ։ Ախպեր հետ գալիս էիս դու քնած ես, թե կասես տեղյակ չես տրակալու մասին։ Գիտեմ պա, որ գալիս է, ուղղակի պետքա մի ժամից արդեն այն, որ գնայի աեռապորտ ախպերս դիմավորեի։ Դեև նիմացավ ճշմարտությունը։ Չէ, ասի թե ճշմարտությունը։ Լրիժ, չկարողացա նրան պահել։ Ինչի զարմանալի է պապ, անսորդ է սկսել դեվակես հակառակվել։ Զարմանում եմ, պապ, անսորդը դիրքերը զիջում ես, հա՞։ Լեզուդ ատամների տակ կպահես, եթե մի ավել բան Դեյվի ականջին շշնջաս, ինձանից չես պրծնի։
Ինչքան է տվել, որ աններով չես սպանես, է? Կտար, եթե գործս Արամ չանիր։ Արդ չլինի հենց դու էլ կրակել ես իրա վրա։ Այ փալլաշ չես մարսելու։ Արա ձեր աշիվները բելայի հետ մաքրեք, ինձ ինչ կա։ Իմ համար փող լինի, ինչ ասես կանեմ, ես կատարող եմ։ Հիմա ինձ իրա պատվերով ես տեղ պահում։ Դո չէ արա, քո պատճառով փողից ձեր կվա։ Ձերոնք փողը կտան, քեզ բաց կթողեմ, ինձ հիմա շատ ա պետք փող։ Հետ երբ հասրեցիր այդքանը մտածես։ Արա դե գժվեցին էլի, ես ինչքան են քեզ զանգում։ Սյուզի, փորձիր ավելի ուշ։ Ապեր, հա, քեզ փողա չէ պետք, դերում թող խոսեմ։ Ոես նայա, ավելորդություններ թույլ չտար։ Ալո, ինչի՞ չես պատասխանում։ Սյուզ, հարմար չէ, ի՞նչ ա եղել։ Զանգում էի պապայից հետաքրքրվեի, այն է, որ չէիր պատասխանում, զանգեցինք Գորին։ Գորի հետ խոսացել եք, ի՞նչ ա ասել։ Որ պապայի մոտ փոփոխություն չկա։ Հան երեխեքը լավ են։ Կարճ կապի արա։ Լավ, սյուս, հետո կզանգեմ։ Արա, այս զրիցը ի՞նչ կապ ուներ իմ ուզած փողի հետ։ Այդ փողի համար պետք է քո հերոս ընկերներին զանգենք։ Զանգի ու բոլորի համար անասանելի դառնանք։ Սարգիս, Սարգիս, Քարսելս մի խանգարիր։ Հեռախոսի ձանգ է գալիս, Սարգիս պատասխանի։ Ով է։ Ինչի մանամ ու պատասխանի, երևի լոսիցը։ Չես կարողանում անտեսս ես մի զանգնել։ Ալո։ Մամա եթե սահունս չտաս, դու էլ պանիկայի մեջ չգնես։ One minute, please. Ով ա Սարգի։ Լուսիցա, գործնական զանգա։ Սյով, ես հիմա ասածից բան չհասկացա։ Հիմա դու որտեղ ես, ում մոտ ես։ Պապա, առանց իրար անցման ամեն ինչ նորմալ է, ես լավ եմ։ Ուղղակի փողը պետք, որ մեր այս ընկերոջ դեմքին երջանիկ չպիտ խաղա։ Քիչ դուստո արա։ Տղես, փողը մեզ համար թեմա չի, դու ինձ ասա ինչ ա եղել, որտեղ ես, ուր բերեմ փողը, երբ։ Արա, ես ինչ է, կամ հիվանդանոցում ենք, կամ քաղ մասում։ Ապև, շատ էլ որ ասես չխառնվենք։
Բարսր եմ գնահատում քո մարդկային տեսակը, հասկացել եմ, որ մեջքի ցարվածող մարդ չես, հիշաչար չես, և եթե այստեղ եմ, ապա գիտեմ, որ հնարավորության դեպքում կօգնես ինձ։ Ահագին ժամանակա դուրս եմ եկել աշխատանքից, բայց երբ իմացա Սերոպիչի մահափորձի մասին, միանգամից գնացի Մերիի մոր վրա։ Դու աշխատել ես նրա մոտ, դրա մարդկանց լավ պետք է ճանաչես։ Ինքը տենց աշխատողներ չունի, վերջում ես ու Երջոն էինք մնացել, ես դուս եկա, Երջոն էլ մնաց, իր դժգոհ դեմքով երջանկացնել տիրուհուն։ Քո կարծիքով դրա մոտ ա՞ սյոպս։ Եթե Բելլայի պատվերն ա եղել, ուրեմն Երջոյից բացի ինքը ներկադրությամբ աշխատող չունի։ Դու նրա մոտ աշխատել ես, դու պետք ա իմանաս, թե որտեղ նա կարող է պահել սյոպս։ Մի քանի տարբերակ գլխումս կա, բայց այդ էլ ստուգել ա պետք։ Օգնիր ինձ, Հայկո, ես քո լավության տակ չեմ մնա։ Դուք ինձ լավություն արել եք, ու եթե կարանամ օգնեմ, ես կօգնեմ, ու առանց շահի։ Ձեր աշխատողը մտել ա հիվանդանոց և փորձել ա սպանել Ալբերտ Սերոպիչին, այնուհետև դուրս ա եկել հիվանդանոցից, զենքի ահաբեկությամբ տանելով իր հետ Ալբերտ Սերոպիչի փեսային, Ստեփան Բարսեղյանին։ Ես մահանում եմ, իսկ դուք անհասկանալի ու խճճված հեքիաթ եք պատմում։ Դա հեքիաթ չէ, դա մեղադրանք ա ձեր դեմ։ Իսկ ես ի՞նչ եմ արել, ինձ ինչու՞ են մեղադրում։ Ես նույնիսկ անկողնուսս չեմ կարողանում վերկանալ։ Բայց լավ էլ խոսում եք, դա էլ բավական է հրամաններ տալու համար։ Ես ոչ ոքի հրաման չեմ տվել, ես աշխատող չունեմ, այդ ով է ներկայացել որպես իմ աշխատող։ Ամեն կերպ խույս եք տալիս, ձևացնում եք, թե չեք հասկանում, թե ես ինչ հարց եմ ձեզ տալիս, բայց այլ ձեզ չի օգնի։ Առանց հիմքերի ու ապացույցների մաքուր անունս արատավորելու համար ձեզ պատժել ա պետք։ Ձեր աշխատողը որոնվում ա, բավական ա նրան գտնենք ու հաջորդ անգամ մենք իրար այդ փաստերով կխոսանք։ Միայն թե նրան գտնելու պրոցեսը արագացրեք, որպեսի մեր հաջորդ հանդիպումը կայանա։ Լուսացավել արդեն, բայց էլ լուր չկա։ Դե հաստատ փող ա ուզում Ստապի դիմաց, հրամար էլ բաս չի թողել։ Ապեր, որ փողի բազար ըլներ, էդ ապուշը արդեն զանգած կլներ։ Կինն ա բարձրացնում երևի։ Չգիտեմ դուք ոնց, բայց ես մտածում եմ, որ Սաքոյանն իմանար, հաստատ ոստիկանությունից արագ գործեր։ Արդյոք լսեցիր պապայի ընկերն ինչ ասաց։ Արա, բայց էդ մարդու տղուն են գերի վերցրել, ու ինչքանով ա ճիշտ իրանից թակում պահել է։ Ես է Սաքոյան։ Զանգել ա սյոպ ինչի վերցրել, հիմա էլ քեզ ա զանգում։ Հա ինչ ապեր, վերցրու հանգիստ խոսա, որ բան չէ ջոգի։ Ինչ ասեմ, որ Ստյոպին ուզեց։ Դե մի բան կհորին ես էլի։ Հալո։ Ճիշտ չեք անում, առաջինը ես պետք է իմանայի, գոր։ Սաքոյան ինչ ա եղել։ Որդիս փորձանքի մեջ է, իսկ այդ մասին ես վերջինն եմ իմանում։ Ով ասում Սաքոյան։ Ստյոպս! Ստյոպս հանգել էր։ Արա տենաս հերը փողերը կբերի, թե մլիցեք ինք խառնի։ Այ հոգնած, փողը մեր համար պրոբլեմ չի, փողըդ կստանաս, բայց երկրից դուրս չես գա։ Այդ դարդը թող ինձ, փողը տվեք ու մոռացեք։ Այ Երջո ջան, քեզ մոռանալ կլինի։ Արա Ստյոպիկ, բայց ինչ անդաստիրակ լակոտ դուս եկար։ Որ մի երկու հարց տամ պատասխանես, փողը դել կավելացնեմ, դու կիմանաս մերին ուրա։
Ընչի մերին ողջա։ Հայ դու ծկան աչք, իպր դու չգիտես ո Մեր աղջկան էլ կործանեցիր, ինձ էլ, դու կործանարար կին ես, գիտես բելը, ես հաճախ եմ ինքսինց հարց տալի, թե ինչ մեղք եմ գործել Աստծո առաջ, որ ինձ հենց քո ճանապարհին ա կանգնացրել։ Ես գնում եմ, Դավիթ, իսկ դու դեռ բողոքում օանիցում ես այն օրը, որ հանդիպեցի ինձ։ Ես կարող էի երջանկացնել մեր դստերը, բայց դու դա թույլ չտվեցիր, և առաջին անգամ, և երկրորդ։ Ես դա քեզ երբեք չեմ կարող ներել, նույնիսկ հիմա, և կյանքիդ վերջին ժամերն ես ապրում։ Դաժանացել ես, Դավիթ, չես էլ ջանում թաքցնել, որ դեմում է։ Քեզանից եմ սովորել, մի բան պիտի սովորեի։ Կանչիր շարմի։ Հրաժեշտի երեկո ես ուզում կազմակերպել, էլ ում կուզենայիր տեսնել։ Աղջկաս, Շարլին ասա, ու աղջկաս կանչի, ես ուզում եմ նրան տեսնել վերջին անգամ։ Բելա, դու նրան բերել կտաս։ Պատրաստ եմ, քավարանից ուղիղ դժող գնալ, միայն թե գետ մեկ անգամ նրա շուրթերից մայր բարը լսեմ։ Կանչի Շարլին, նա պետքա մեր իս ենպես բերի, որ ես հասցնեմ նրան տեսնել, նա պետքա բերի մեր իմ շտապ, ես պետքա հասցնեմ։